Ողջույն, ողջույն։ Հիմա սպասենք իմ գոլեգաներ միանան։ Ողջույն, ողջույն։ Հիմա իմ գործընկերուհին միացավ ինձ։ Привет, Անջան։ Պրիվետ Արմին ջան։ Մենք մի փոքր սպասենք, տեսնենք մեր աղջիկներից ովքեր կմիանան։ Կարող ենք արդեն մեր քննարկումը սկսել։ Հիմա երկուսով ենք ոնց հասկացա։ Մենք միացած աղջիկներ, մեզ միացել է Սրփուհին, իմ ընկերներից, ահա միանում են արդեն քիչ-քիչ։ Ներ 3 հոգի ունենք ընդհանրապես դիտող, մի քիչ ավելանա։ Ոնց է, ճուտիկդ քնացա, ոնց հասկացա։ Փորձենք հասցնենք մեր եթերը, մի քիչ շուտ է քնե ճուտիկս, որ հասցնենք ինքն չխանգարի մեզ։ Հա, իրականում իմն էլ է քնած, աղջիկներն դուրս են ուղարկել խաղալու, որ հանգիստ եթեր վարենք։ Ավելանում են, միանում են մեր աղջիկները։ Իմ մոտ հայրվում, թե իմ մոտից է։ Չէ, կոմոդից լավ երևում է, դու լավ երևում ես, ես չգիտեմ, ինձ լավ տեսնում ես, թե չէ։ Լավ, կոմոդ է լավ լույս է։ Մեզ գեղեցիկ կոմպլիմենտներ են անում, շնորհակալ ենք մենք շատ։ Աղջիկներ ջան, ապրեք։ Привет, մեկս։ Այո, մեր նաստավիկներն են միանում։ Ստումադի կմիանան։ Ես մի փոքր շուտ միացա, դեռ մարդ չկար։ Մեկ հոգի էր երևում, նայում էի։ Աստի ժամը գա, որ նոր արդեն սկսենք քննարկել։
Իսկ հիմա կարանք սկսենք, Կարմ, իսկ հիմա կմիանան, շատ չթողնենք ժամանակային առումով շատ չձգձգենք։ Սկսենք։ Երևի մի փոքր սպասենք, որովհետև հիմա չաթերում, աղջիկներ ջան չաթերում, ձեր չաթերում էլ զգուշացրեք, թող միանան, կարծում եմ հետաքրքիր կլինի։ Ողջույն Արինե ջան, ողջույն։ Իմ Մարինեները միացավ, ապրես Մարինե ջան։ Մենք մի փոքր կարող ենք խոսել են, որ քանի միացել են աղջիկները, որ մաքսիմալ իրենք ակտիվ լինեն հարցերի տեսքով, որտեղ կարծում եմ բոլորն էլ հարցեր կունենան, կարող են հարցեր տալ։ Մենք քննարկման վերջում կպատասխանենք բոլորի հարցերին։ Ընթացիկ եթե Հա, բնականաբար, հարցերը վերջում, որ կարդանք, նկատենք, կարող է ընթացքում չնկատենք։ Պատրաստեք հարցեր, հաճույքով կպատասխանենք։ Արդեն 5 րոպե անցավ, կարանք սկսենք, Արժան։ Հա, կարանք սկսենք արդեն։ Նախ կարծում եմ կարելի է սկսել ներկայանալուց, քանի որ on-line հարթակում ենք սկսում, մի փոքր մեր հետևորդները մեզ ճանաչեն։ Անձամբ 1 րոպե տուրը ես բացեմ ու գամ։ Բանջան կփորձենք էֆիրը պահպանել, որ դու ինքդ էլ լսես, իհարկե մենք կզրուցենք, ամեն դեպքում լավ կլինի, որ մաքսիմալ ակտիվ լինենք, ոչ մի խնդիր չեմ տեսնում։ Հիմա Արմինեն վերադառնա, մենք կներկայանանք ու արդեն մեր թեման քննարկենք։ Վերցրել ենք շատ հետաքրքիր թեմա եւ փորձելու ենք պատասխանենք բոլորիդ հարցերին։ Կարծում եմ շատ հետաքրքիր հարցեր կլինի եւ լավ քննարկում կունենանք։ Բարի օր։ Իլոնա ջան, շատ հաճելի է։ Կներեք աղջիկներ ջան։ Ջան, դու սկսի, ես քեզ մի փոքր խոսեցի, բայց ընդհանուր չեմ ներկայացել, սպասում եի քեզ։ Նախ ես ներկայանամ, ողջույն Կարինե ջան, ապրես որ միացար։ Ես Արմինե Տոնոյանն եմ, 28 տարեկան, ապրում եմ Ռուսաստանի Դաշնությունում, ունեմ 3 բալիկներ եւ միշտ հետաքրքրել է այն արդյոք գոյություն ունի այնպիսի աշխատանք, որ ես կարողանամ համատեղեմ իմ ընտանիքի հետ ու աշխատեմ կամ ընդհանրապես կյանքում կհասնեմ աշխատեմ, քանի որ ընտանիքում 3 երեխա տանհուկ եւ միգուցե չհասցնեի այդ ամեն ինչը։ Այս շատ լավ հնարավորություն էր եւ կարելի է ասել սա իմ երազանքներից մեկն էր, որ ես աշխատեմ տանից։ Հիմա վարում եմ իմ on-line բիզնեսը, ունեմ մեծ թիմ, ունեմ շատ սիրելի թիմ, գործընկերներ։ Հիմա իմ գործընկերներից մեկը շատ խելացի Անահիտը, իրար հետ վարելու ենք եթերը, մի քիչ հուզվեցի, վարելու ենք եթերը, ասեմ, որ սա մեծ հնարավորություն էր ինձ համար, շատ ուրախ եմ, որ գտնվում եմ այս պրոյեկտում եւ շատ շնորհակալ եմ իմ նաստավնիկներից, որ ինձ ուղղորդեցին եւ այսօր ես այստեղ եմ գտնվում։ Քեզ լսենք Անջան։ Աղջիկներ ջան, ես Անահիտն եմ Նալբանդյան, ովքեր չգիտեն, ներկայանամ, ինչպես շատերն են սիրում ասել առաջի խոսելուց, պրոյեկտի մասին խոսելուց, միշտ նշում են իրենք պաշտոնով, այսինքն կոչումով ինչ է։ Ես իրականում կոչումները սկզբում չի ընկալում, ասում եմ դե կոչում ավան, բայց երբ որ ողջավորվածությունն ես տեսնում աղջիկների, ես էլ նենց ողջավորված կարող եմ ասել, ես էլ ավակ լիդեր եմ ու պրոյեկտում կարճ ժամանակ եմ, ինչի շեշտեցի, որպեսզի այն աղջիկները, ովքեր մեզ հետևում են, հասկանան, որ եթե ցանկությունն ես աշխատելու, իրականում կարող ես եւ կարճ ժամանակում լավ արդյունքներ ունենաս։ Դա մի փոքր պրոյեկտի որպես պրոյեկտի մասնակից։ Ես Նալբանդյան Անահիտն եմ, 33 տարեկան, մասնակցությամբ արևելագետ իրանագետ եմ, ամուսնացած եմ, ունեմ 1 բալիկ, բալիկս 1 տարեկան է։
Միշտ աշխատել եմ, ես ինձ ինչ հիշում եմ, ուսանողական տարիներից բակալավրն ավարտելուց հետո աշխատել եմ, զուգահեռ սովորել եմ, ավարտել եմ բակալավրը, այնուհետև մագիստրատուրա, ասպիրանտուրա, զուգահեռ միշտ աշխատել եմ, ու աշխատել եմ 2008 թվականից ու մաքսային ոլորտում եմ աշխատել, ունեմ լավ փորձ, ունեմ լավ մասնագիտական հմտություններ, մինչև դեկրետի անցնելը ֆիզարցակուրտ գալը, լավ աշխատանք ունեի եւ հիմա էլ երբ ցանկանամ վերադառնալ, ես իմ ոլորտի մեջ կայացած մասնագետ եմ, կարող եմ, բայց հիմա համագործակցում եմ պրոյեկտի հետ եւ ինձ դուր է գալիս նա, որ ես հիմա իմ բալիկի կողքը լինելով կարողանում եմ այդ ամեն ինչը համատեղել եւ համատեղելով նաեւ ստեղծում եմ նոր ծանոթություններ, հնարավորություններ եւ զարգանում եմ եւ որոշել կվերադառնամ աշխատանքի թե չէ, կախված կլինի նրանից, եթե ես մեծ պլաններ ունեմ պրոյեկտի հետ, քանի որ ինքը միջազգային պրոյեկտ է, միջազգային պրոյեկտ լինելով, ես տեսնում եմ մեծ հնարավորություններ այստեղ եւ անում եմ մաքսիմալը, որպեսզի կարողանամ ընտանիքիս կողքին լինելով, իմ ընկերներով եւ իմ հարազատներով շրջապատված, նաեւ ստեղծել նոր հնարավորություններ, նոր զարգացում եւ նոր բիզնես։ Արդեն կորոշեմ շարունակեմ էլի բարձր աշխատող լինել, թեկուզ եւ շատ լավ աշխատանք ունեմ, բարձր վարձատրությամբ, թե ուղղակի զարգացնեմ իմ սեփական բիզնեսը եւ իմ ժամանակը ես տնօրինեմ։ Ապրեսան ջան, ուրեմն աղջիկներ ջան, այսօր մենք ընտրել ենք այսպիսի մի կարևոր թեմա, ինչու եւ ինչպես սկսել սեփական բիզնես on-line հարթակում եւ ինչ առավելություններ կան այդ ոլորտում։ Անջան, օրինակ, քեզ ինչը ձգեց հենց ցանցային մարքեթինգի հետ կապված, ինչն էր, որ քեզ ավելի շատ դուր եկավ։ Անջան, իրականում ցանցային մարքեթինգի հետ կապված, ես կարող եմ ասել, ես հենց ինքս որ սկսեցի օգտվել կարելի ասել որպես հաճախորդ, ընդհանրապես պատկերացում ունեի ցանցային մարքեթինգի մասին պատկերացում, բայց մի քիչ թերի պատկերացում էր, որովհետև սխալ ներկայացում կար, այսինքն կար խնդիր ներկայացման եւ երբ որ դու արդեն կարծածիպ ունես, տեսակետ ունես լսած այդ թեմատիկայի մասին, երբ որ առաջարկները լինում էին, ես բացասական եմ ուտել, ասում էին ինձ 1000 տարի պետք չի, որովհետեւ ես ունեմ լավ աշխատանք, լավ եկամուտ, ասենք ինձ որ ասում են կարող ես ինչի՞ չէ փորձի կողմնակի եկամուտի համար, ասում եմ ես դրա համար ժամանակ չունեմ, որովհետեւ կար կարծածիպ, կար սխալ տեսակետներ։ Այո, սխալ ներկայացման խնդիր կար, երբ որ բոլորի մոտ տեսակետը կատալոգ են վերցնում, ապրանքը լցնում են տոպրակների մեջ սովետի 90-ական թվականներից եկած այդ տեսակետը կա, լցնում են ու սկսում են պտտվել ամենտեղ, տոպրակներով, բաներով, առաջարկում են, մարդկանց համոզում են, իրենց անորակ ապրանքն են համոզում վաճառում, իրականում կար այդ կարծիքը ու ես էլ մինչև հիմա էլ լսում եմ դեռ այդ կարծիքի մասին շատ տեսակետներ, բայց երբ որ ինքնուրույն ես, արդեն ինքդ սկսում ես ուսումնասիրել, նախ պիտի ընտրես ճիշտ ֆիրմա, որովհետև կախված նրանից դու ինչ ցանցային ընկերություն ես ընտրում, շատ կարևոր է քոնտրությունը, որովհետև ցանցային ընկերություն ընտրելուց է գալիս դու զարգացում կունենաս ու ոնց կզարգանաս։ Նախ պիտի ընտրես ճիշտը։ Ես օրինակ իրականում իմ համագործակցությունը շատ եղավ, նենց կարելի ասել մի տեսակ ես ժպտալով եմ հիշում, դա, որովհետև ես ընդհանրապես իմ հարազատ քույրիկը խոսում էինք իրար հետ, ես շատ բողոքում էի, որ ես գնում եմ թանկ պրոդուկտներ, գնում եմ իտալական, գերմանական, իրենց գովազդած ամենալավ պրոդուկտը, ու իմ երեխայի շորիկի լականները դուրս չի գալիս։ Ու անընդհատ ճղանանում եմ, որտեղ ես ասում եմ, ես թանկ առնում եմ ամեն ինչ, իմ աղջիկը պետք է ունենա ամենալավը, բայց ես կարողանում եմ մեկ անգամ հագցնել։ Այսինքն ես ունեի խնդիր։ Ու ինձ փնտրում է իրականում շուկայում ապրանքատեսական։ Իսկ իմ հարազատ քուրիկին խորհուրդ տվեց, քուր ես օգտագործում եմ, գիտես ինչ, փորձի։ Ես առաջինը մի անգամից բացասական կարծիք հայտնեցի, որովհետև 10 տարի առաջ որևէ պրոդուկտ փորձել էի, շատ դժգոհ էի, շուկայում շատ էին խոսում հենց բացասականի մասին, հենց կոնկրետ ֆաբրիկի հետ կապված, մի անգամից ես ասեցի ոչ։ Հետո ինձ ասաց լավ ինչ ունես կորցնել, ընդհանրապես փորձի, ես որակից գոհ եմ։ Ես որակական իրականում որպես հաճախորդ օգտվելով, ես երբ որ արդեն հասկացա, որ ինքը լավ պրոդուկտ է, որ ինքը իրականում շատ որակով է, արդեն սկսեցի նաև հետաքրքրվել քո ասած բիզնես պրոյեկտի մասին։ Դա ավելի կմանրամասնենք, հիմա մի փոքր խոսենք։ Նախ կուզենայի մի հատ էլ ներկայացնենք այն ֆիրման, որի հետ մենք համագործակցում ենք, եթե կան դրսից մարդիկ, որ չգիտեն որ ֆիրմայի մասին է խոսքը, դա Faberlic ընկերությունն է, որը 20 տարի արդեն շուկայում է եւ դա խոսում է հենց նրա վստահելի լինելու մասին։ Օրինակ, այդ փաստը եղել են մարդիկ, որ ասել են արդեն 20 տարի շուկայում է,
Իսկ ես հակառակը ասում եմ դա գովելի է, որովհետև եթե ֆիրման 20 տարի շուկայում է եւ անընդհատ զարգանում է, դա խոսում է նրա ճիշտ աշխատելու եւ որակի մասին։ Ունի սեփական արտադրամաս, որը գտնվում է Մոսկվայում, արտադրում է թթվածնային կոսմետիկա։ Այն կորածայինը նորմալ։ Ուղղակի Թվացային կոսմետիկայից կտրտվեց։ Հա, ունի 15 կատեգորիայի ապրանքատեսականի։ Իրա մասին շատ տենց չենք մանրամասնի, մեկ էլ առավելություններից մեկն է, որ ինքը գտնվում է աշխարհի top 100 ցանցային բիզնես վարող ընկերությունների շարքում։ Դա եւս շատ կարեւոր է։ Սա մեր ընկերության մասին մի փոքր եւ ինձովազանգ Հա, կորում ես կապը կտրտվում է։ Հա, իրականում անծանոթ աղջիկ էր զանգում ինձ։ Քանի որ դու ասացիր ինչու ես դու ընտրել հենց այս ընկերությունը կամ հենց ցանցային մարքեթինգը, ես էլ իմ տեսակետը ասեմ, ցանցային մարքեթինգի բիզնեսի մեջ ինձ գրավեց այն, որ ես կարամ աշխատեմ ցանկացած ժամի, ցանկացած վայրից, որտեղից որ ինձ հարմար է, ինչը որ ինձ ձեռ էր տալիս եւ դուր էր գալիս, այսինքն ես կարող էի դա անել համատեղել, իսկ քանի որ ունեի հստակ դրած նպատակ, արդեն որ ես զարգացնելու եմ այս բիզնեսը, ես դա կարամ, ես որոշեցի եւ արեցի։ Հիմա այստեղ եմ, դրանով արդեն ապացուցված եմ։ Իմ քայլը ինձ դուր է գալիս պրոդուկցիան, տեսականիները, որ ես կարամ լիարժեք տեղափոխվեմ իմ on-line խանութ եւ իմ գնումները անեմ այստեղ, առանց վաճառքի, առանց դռնեդուռ մնալու կամ պատվերներ հավաքելու, դա ամենակարևոր առավելություններն էին ինձ համար։ Ու քանի որ արդեն ասենք ասած ապրում ենք 21-րդ դարում եւ գնալով արդեն ամեն ինչ դառնում է on-line, սա շատ լավ հնարավորություն է եւ շատ լավ տարբերակ է, որ մենք խնայենք մեր ժամանակը, մեր գումարը, ինչու՞ չէ, եւ ավելի շատ ժամանակ տրամադրենք մեր ընտանիքին եւ մեր կյանքում կարեւոր մարդկանց։ Էս Անջան, մեկ էլ ես կուզենայի հարցնեի, թե ինչ հեռանկարներ ունես այստեղ եւ ինչ, ասենք ասած, դռներ բացեց քո առջև այս ծրագիրը, մարքեթինգ ծրագիրը, բիզնեսը։ Ապրես Անջան, իրականում քո օրինակով ես կարող եմ ասել, որ դու էլ լավ օրինակ ես, որտեղ դու 3 մայրիկների բալիկ ես եւ դու այն ես առաջի օրվանից ասել եմ, որ մարդ պիտի լինի պոզիտիվ եւ կենսուրախ մարդ այնքանով, որ կարողանա լցնի եւ իր կյանքը եւ միջավայրի։ Քեզ հաստատ քո այդ համագործակցողները հաստատ կիմանան քո մարդ տեսակն ինչքան լավն է։ Առաջինը հենց ես ինչի շեշտեցի քո օրինակը, որ ինձ տալիս է պրոյեկտը հենց այն առավելությունը, որ ես գտնում եմ քո պես լիքը լավ մարդկանց։ Այսինքն ես ունեմ լավ շրջապատ, ունեմ լավ ընկերներ, լավ հնարավորություններ։ Ես չունեմ այդ ընկերության կամ գոլեգաների խնդիրը, ես ինքս շփվող մարդ եմ, բայց ես սիրում եմ ունենալ նորից գտնել լավ ընկերներ, լավ ծանոթներ ու ամբողջ աշխարհում։ Իսկ պրոյեկտը մեզ տալիս է հնարավորությունը, տալիս է մեծ հնարավորություն։ 42 երկրի հետ համագործակցելով մենք գտնում ենք նոր ընկերներ աշխարհի բոլոր անկյուններում։ Դա մեր ամենամեծ առավելությունն է, ես կարող եմ ասել, քանի որ չկա տենց մարդ, ես համոզված եմ, որ չի ցանկանում ունենալ լավ ընկեր, լավ ծանոթ, լավ ստեղծի իր համար իրեն հոգեհարազատ միջավայր։ Առաջինը դա է, որ ինձ պրոյեկտում ամենաշատը դա է դուր գալիս։ Նոր ծանոթություն, նոր մարդկանց հետ, նոր շփումներ, նոր հնարավորություններ եւ զարգացում։ Երկրորդը ես ինչ պոտենցիալ եմ տեսնում, դա հենց միջազգային շուկա դուրս գալն է, քանի որ մենք համագործակցում ենք միջազգային բրենդի հետ։ Իրականում մենք եթե դու ինքդ դառնում ես իր ճիշտ հաճախորդը, նախ օգտվում ես լավ պրոդուկտից։ Ես հիմա գրեթե իմ ամեն ինչ որ տալիս է մեր խանութը, ես օգտվում եմ։ Փուլ եմ անցնում բնականաբար մեր պրոդուկտի օգտագործմանը, բայց ես գոհ եմ եւ կարող եմ հանգիստ խորհուրդ տալ։ Երբ որ դու պրոդուկտից գոհ ես, պրոդուկտը մեր որակյալ այնքանով, որ
չի փորձարկում կենդանիների վրա։ Ինքը հակալերգիկ է, բարձր սերտիֆիկացված է, եվրոպական ստանդարտներին համապատասխան է արտադրվում։ Այսինքն, երբ որ մեկը փորձում է ու ես կարծում եմ բոլոր մայրիկների համար խնդիր է, հատկապես ովքեր որ խնամում են, հետևում են իրենց բարիկներին, երբեք չեն ցանկանում մանուրակ ապրանքատեսակից օգտվել։ Իսկ մեր պրոդուկտների մեծ մասը 0+ է, իսկ դա մեծ առավելություն է, որ համոզված եմ աղջիկներից շատերը նույնիսկ չգիտեն նաև որ ֆիրման ունի մեծ հնարավորություններ գնելու ամեն ինչ։ Գիտեն միայն գնում են կոսմետիկ միջոցներ ու առաջին հենց իմ ծանոթների շրջանակում բոլորն ասում են ես կոսմետիկա իմ նախընտրածն ունեմ։ Ասենք ես էլ ունեմ իմ նախընտրած կոսմետիկան, որոշակի բաներ կար, որ ես տարիներով օգտագործում եմ, բայց կա նաև այստեղ ալտերնատիվ տարբերակներ, որ դու կարաս ինքնուրույն ընտրես եւ շատ հաստատ կհավանես։ Նաև եմ, որ մենք ունենք ամեն ինչ, 8000 անուն ապրանքից հաստատ դու գտնես այն ամեն ինչ, ինչ որ դու կողքի խանութից գնում ես։ Եվ բացի այդ համագործակցության ամենամեծ առավելությունը նա է, որ առաքում ունենք բոլոր տեղերում եւ հատկապես այս օրերի հետ կապված, որ շատ խնդիրեր առաքումը, իսկ առաքումը մեր մոտ մեծ մասամբ անվճար, մեծ տեղերում Երևանում անվճար, քաղաքներում ենք Հայաստանի անվճար, Ռուսաստանում առաքումները վճարովի են նույնը Եվրոպայում, բայց ավելի մատչելի են, քան այլ կազմակերպություններում։ Ես ունեմ մեծ հնարավորությունների ակնկալիքներ, ես իմ դեմ դնում եմ նպատակներ եւ քո հետ միասին անջան մենք ձգտում ենք առավելագույնի։ Հաստատ, այդ հաստատ։ Անջան, մեկ էլ իսկ հեռանկարների մասին ինչ կասես, ինչ հեռանկարներ ունես այստեղ։ Այստեղ մենք չենք սահմանափակվում փոքր եկամուտներով, ունենք աճող եկամուտներ, ունենք խոշոր եկամուտներ, որ դու կարող ես քայլ առ քայլ հասնել կայուն եկամուտի առանց ներդրումների։ Այսինքն դու ընդհանրապես կատարելով քո գնումները, ինչ որ քեզ պետք է քո տանը գնումներ ես կատարում եւ քայլ առ քայլ զարգանում ես։ Մենք ունենք շատ լավ մարքեթինգ պլան, որը թույլ է տալիս մեծ հնարավորություն լավ զարգանալու։ Առաջիկա քայլերում ստանում ես փոքր եկամուտ, քանի որ դու նոր ես սկսում եւ չունես մեծ ապրանքաշրջանառություն թիմային, բայց հասնելով կոնկրետ քայլերի, եթե դու ամենօրյա աշխատանքը ունենաս, դու կունենաս աճող եկամուտ։ Դու չես կանգնելու մի տեղում եւ ինչպես ասում են, եթե դու բարձր աշխատող ես, դու պետք է մաքսիմալ շատ աշխատես, որ 1 տարվա ընթացքում ես 12 տարվա փորձ ունենալով ամեն տարի քայլ առ քայլ հասել եմ մեծ եկամուտի, բայց շատ դժվարությամբ։ Իսկ ցանցային մարքեթինգում հնարավոր է ավելի կարճ ժամանակներ։ Այսինքն դու կարող ես 2 տարի քո ժամանակից տրամադրել կարելի է ասել նաև ապագայի բիզնես է։ Ապագայի։ Այո, մեր գեղեցիկ ապագան։ Եվ իմ համար օրինակ շատ կարևոր է, որ ամեն մարդ ստանում է այն աշխատավարձը, ինչքան որ աշխատում է ինքը։ Այսինքն չկա բուրգ հասկացողությունը, որ ներքևում աշխատեն, վերևում մարդիկ ավելի շատ աշխատավարձ ստանան, սենց ասած, դա էլ է շատ կարևոր, որ ամեն մեկս ստանում ենք մեր աշխատածին համապատասխան։ Այո, բարձրացնում ես այնքան, ինչքան աշխատում ես, Արմժան, շատ լավ ասեցիր, իրոք տենց է։ Ու վերներքևից վերև, ես միշտ ասում եմ աղջիկներին եւ մեր թիմի աղջիկներին, մենք միշտ ինչ ենք շեշտում, որ քո զարգացումը մեր համար ավելի կարևոր է, քան մերը, քանի որ դու առաջին երբ որ բարձրացվում ես, մենք քեզնից շատ ենք ողջևորվում, որ դու պրոյեկտում տան նստած քո բալիկի հետ կամ կլինի թեկուզ զուգահեռ աշխատանքի հետ ես համատեղում, ու եւ դու ունենում ես լավ եկամուտ։ Փոքր եկամուտից ենք սկսում, բայց ամեն ինչ էլ սկսում է քայլերից, փոքր քայլերով պիտի առաջ գնանք։ Դե բնականաբար, երբ որ համեմատում ենք, ասենք, սովորական բիզնեսի հետ, ներդրումային բիզնեսի հետ, ներդրումներ ենք անում, հետո գալիս ենք մինուսից ենք սկսում, սենց ասած, հետո գալիս ենք 0-ի վրա ու քայլ առ քայլ, ոնց որ արդեն այստեղ քայլ առ քայլ աճում ենք։ Իսկ ստեղ մենք մինուսից չենք սկսում եւ դա շատ կարեւոր է եւ շատ մեծ առավելություն է, որ մենք ոչ մի ռիսկային բան չենք անում եւ ցանկացած դեպքում հաստատ դուրս չենք տալու։ Իսկ ինչ կասես, այս ընթացքում, ճիշտ է, դու կարճ ժամանակ ես պրոյեկտում, բայց ինչ կասես, այս ընթացքում քո մեջ, քո մտածելակերպի մեջ ինչ որ փոփոխություններ կան։ Ես իրականում փոփոխություն ասելը գիտես ոնց Արմժան, քանի որ ես ինքս մի քիչ միշտ կայուն եմ եղել, աշխատել եմ, ես իմ բնույթով լիդեր եմ, չի ասի, որ փոփոխություններ շատ նկատում եմ, ուղղակի
Իմ առօրյան ալցվել ավելի, այն որ դու բալիկի հետ ես ու ավելի շատ քիչ ես շփվում քո գոլեգաների հետ դուրս չես գալիս, ես ոնց որ վերականգնել եմ իմ կենսուրախությունը, որ ես միշտ աշխատել եմ, միշտ եղել եմ էներգիավլեցուն, բոլորի հետ շփվել եմ բան, ոնց որ ես ավելի շատ այդ առօրյաս եմ նորից լցրել ու ավելի մի թեթև ինչ որ չափել ավելի թեթև աշխատանքով, որտեղ ես միշտ ավելի ծանրաբեռնված, պարտավորված գրաֆիկով եմ աշխատել, իսկ ստեղ ես ոնց որ թեթև գրաֆիկով, բայց կայուն գնում եմ իմ լավ եկամուտի։ Անին ամ ես ուզում միանա երևի, հա։ Անի ջան, դու մեզ չես տեսնում։ Մի րոպե։ Բան չի, դրուկ չի կարող։ Հա, երևի բաժանորդագրվի, ես ընդունում։ Ոնց ենք ընդունում, Անին, այսինքն ես դուրս եմ գալիս, հետո միանում եմ։ Չէ, դու ինքն համել միանա կլսի անում, եթե քեզ դրուկ չի, դրա համար չի տեսնում։ Հա, իսկ չէ, ես նկատի ունեմ ինքը հիմա կարող է ինձ պատվիսկա է լինում, հա, ես դուրս կամ իրան ընդունեմ, հետո միանամ, ոնց եմ անում, աղջիկներ ջան, մի հատ։ Հասկաց, այնքը լսում է, չէ՞, մեզ հետևում պրոյեկտի միանալ եւ առավելություններից է հարցնում Անին։ Ներկայացնես Ամ ջան, թե ես ներկայացնեմ, դու ներկայացրու։ Մի րոպե, ես հարցը կարդամ, ես չհասկացա ճիշտն ասած հարցը։ Եթե հարցը տեսնում ես, մի հատ կարդա, Անջան, ես չհասկացա։ Գրեք ինձ պայմանների մասին։ Հենց պրոյեկտին միանալը նկատի ունես Անջան, եթե այդ, ուրեմն այստեղ գրանցումը անվճար գրանցվում ենք, բացում ենք մեր օնլայն խանութը, մենք լինում ենք մեր օնլայն խանութի առաջին հաճախորդը եւ հրավիրում ենք մարդկանց նույն գործողությունը անելու, արդյունքում ստեղծում ենք թիմային ապրանքաշրջանառություն, որից ստանում ենք եկամուտ եւ արդեն զարգացնում ենք մեր բիզնեսը։ Կարծում եմ այս նկատումներ մեր Անին։ Հա, Անջան։ Անջան, իմ հարցը, հա, հարցին դու պատասխանեցիր, ուրեմն ես իմ տեսանկյունը ասեմ, թե այս ընթացքում ինչ ա փոխվել իմ մեջ։ Ես ուզում եի քեզ հարցնեմ, որովհետև ինձ թվում է դու ավելի շատ բան պատմելու կունենաս ես։ Իրականում հա, ավելի շատ բան, երբ որ ասենք տարված ես ընտանիքով, ընտանիքի եռուզեռով, սենց ասած, թվում է թե վсё վերջ ամեն ինչ սահմանափակված է եւ արդեն չես հասցնի կյանքում ինչ որ բան փոխես, իսկ հիմա արդեն չկան այնպիսի մի նպատակներ, չկան այնպիսի մի ցանկություններ, որ թվա անիրական, անկախ նրա մասշտաբից կամ ինչ որ ծավալից, ես մտածում եմ, որ եթե կա նպատակ, ուրեմն հնարավոր է հասնել մեծ նպատակներին մեծ աշխատանք է պետք, բայց անհնար ոչ մի բան չկա, իսկ առաջ ես միշտ մտածում եի երևի արդեն ուշ է ինչ-որ բան փոխել կյանքում, երևի արդեն ուշացել եմ ինչ-որ բան սկսելու համար, իմը ունենալու համար, իսկ դա ինձ համար շատ կարևոր մի հատ էտապ էր, որ ես արդեն ասենց ասած նեղվում էի դրանից, որ չեմ հասցնի աշխատեմ, չեմ հասցնի ինչ-որ բան ինքնուրույն անեմ, իսկ ես միշտ ցկտել եմ, որ ունենամ իմը, անեմ իմ սեփական գործը, ես էլ լինեմ իմ կյանքում կարևոր մեկը, որ ինչ-որ բան կարող է անել, այլ ոչ թե անդադ նայել, ասենք ամուսնուն, թե ինքը ոնց է աշխատում, ոնց է իր նպատակները իրականացնում, անկախ նրանից, որ այդ ամեն ինչը ընդհանուր էր։ Երբ որ ունես քո լուման, քեզ ավելի պետքական ես զգում, իսկ դա շատ կարևոր է։ Բարձրանում է ինքնագնահատականը, ավելի կայուն, ավելի ուժեղ ես քեզ զգում, ու այդ ամեն ինչը իմ մոտ, ասենց ասած, վերականգնվեց ինքնագնահատականի բարձրացում, ինչը որ շատ կարևոր է կնոջ համար։ Ես մի հատ լավ հարց ունենք, ուզում եմ անդրադառնամ նոր առաջ գնանք, Նազելին ա գրել իմ հետևորդներից, իմ շատ մոտ, իմ լավ ընկերուհիներից։ Նազելի ջան, դու գրել ես, որ ես ուզում եմ գրանցվեմ, ուղղակի տանից դուրս չեմ գալիս, ում վաճառեմ, երևի չես պատկի հասկացել ամբողջությամբ ոնց ենք ներկայացել պրոյեկտը։ Վաճառքի հետ ընդհանրապես կապ չունի, վաճառքով զբաղվում են աղջիկներն, ովքեր իրականում սերուն են վաճառքով զբաղվելու եւ ուզում են առաջորդվանից եկամուտ ստանան։ Մենք վաճառքով չենք զբաղվում, ես ինքս նույնիսկ երևի մի հատ, չգիտեմ, որովհետեւ նույնիսկ մի հատ աչքի մատիտ վաճառած չկամ, ասած ձեզ ասեմ,
Ես միայն գնումներ կատարում եմ ինքս իմ համար, ես օգտվում եմ, կուտակած բալերով ստանում եմ նվերներ եւ 20-ից 26% զեղչ։ Ես պահպանում եմ, օրինակ ես ինքս VIP հաճախորդ եմ, ունեմ կայուն նաև 70%-ի կտրոններ եւ օգտվում եմ լավ ակցիաներից, դուք միանալով մեր թիմին, աղջան, օրինակ դու միանալով մեր թիմին, քեզ տալիս է մեծ հնարավորություն ինքդ թիմ զարգացնել եւ պրոյեկտ։ Այսինքն, երբ որ ասում ենք նաեւ ծանոթներ չունեմ, մենք ինքներս էլ ոչ բոլորն են գալիս ու շատ-շատերն են ծանոթներ չունենք, բայց մենք աշխատում ենք on-line հարթակում եւ հենց մեր թեման քննարկելու ինչու եւ ինչպեսն է, ես հենց այս Նազերի հարցով էլ կարող եմ պատասխանել, ինչպես on-line հարթակում զարգացնել բիզնեսը։ Մենք on-line ենք ամեն ինչ անում եւ մենք on-line համագործակցելով մեր թիմում Իմ Արմինեի թիմում կան երևի բավականին խոշոր երկրներից ներկայացուցիչներ, Գերմանիայից, Իսպանիայից, Վրաստանից, Ուկրաինայից, Ռուսաստանի բոլոր քաղաքներից, Հայաստանից, այսինքն մենք on-line առաջարկ ենք անում, իսկ դա դու չես անում ինքնուրույն ու մենակ, մենք զրոյից սովորացնում ենք, ուսուցանում ենք, եւ դու սկսում ես on-line հարթակով զարգացնել քո բիզնեսը։ Մի փոքր բիզնեսի զարգացումից եւ ինձ թվում է Նազերի հարցին ես պատասխանեցի։ Իդեպ Նազելի ջան, եթե հետաքրքիր է, ոնց հասկացա քո ընկերուհինը, գրի Անահիտին անձնականով արդեն ավելի մանրամասն կներկայացնի եւ ուրախ կլինենք ձեզ տեսնել մեր թիմում, նաեւ ինչու՞ չէ։ Օրինակ իմ կարծիքով մեր հայ կանանց մեջ կա այն կարծրատիպը, որ սենց նեղ անկյուն են իրենց համար ստեղծում ու այդ անկյունով են ապրում, ինչ կոչ կաներ դու մեր կանանց, ովքեր որ ասենք թերահավատորեն են մոտենում, չեն վստահում ինքները իրենց ուժերին, թերահավատորեն են մոտենում, ինչ կասես, ինչ կոչ կանես նման մարդկանց։ Արմջան, իրականում ես ասեմ, ինձ թվում է դու էլ ավելացնելու հաստատ բան կունենաս, այն թեման է, որ Սա շատ կարևոր թեմա է, որովհետև իրոք շատ-շատերի մոտ կա այս խնդիրը։ Իրականում առաջին հենց վախերն են, որ պիտի ես շատ ոնց է, իրանք ապրում են իրանց աշխարհում եւ վախ ունեն ինչ որ բան սկսելու։ Ես ինքս իմ օրինակով կասեմ, երբ որ ես բակալավրն ավարտել էի, ունեի լավ կրթություն, ունեի պետհամալսարանի դիպլոմ, բավականին կայուն արդեն գիտելիքներ, բայց վախենում էի աշխատելուց։ Ես վախենում էի, որ չեմ կարողանալ։ Նույնն է ամեն տեղ, այսինքն երբ որ դու մտածում ես, բա ինձ ինչ որ բան կասեն, բա որ ես չհիշեմ, բա որ ես չկարողանամ անեմ, այսինքն այդ վախերը անընդհատ քեզ չի թույլ տալիս դու առաջ գնաս, բայց ընդհանրապես քայլ է պետք անել ու ցանկացած պարագայում մարդ պիտի ինք առաջինը քայլ անի։ Օրինակ ես իմ կյանքում հասկացել եմ մի բան, որ եթե դու չես փորձում, դու չես կարող ասել քո մոտ կստացվի, թե չի ստացվի։ Առաջինը դա քայլն է ու պետք չի թողնել վաղվա։ Բոլորը անում են։ Ես վաղ որ արթնանամ, սա կանեմ։ 2 ժամից կփորձեմ։ Վայ չէ, շաբաթը թողանցնի 2 շաբթի օրվանից կանեմ։ Ու իրանց կյանքը Ճիշտ է, վաղվա օրը երբեք այսօր չի դառնա։ Այդ իմ մոտ էլ եղել են նման պահեր, հենց ոչ աշխատանքի առումով, այլ դեպքերում եղել են ու մնացել է միշտ վաղը, տենց էլ մնացել է մինչև առ այսօր։ Ես օրինակ ինքս Եթե ունենք կանայք եւ աղջիկներ, որ հենց դեռ մեր պրոյեկտում չեն կամ արդեն պրոյեկտում են եւ չեն կողմնորոշվում, ասեմ, որ եթե պրոյեկտում եք, ուրեմն դուք արել եք ձեր ամենաառաջի եւ կարեւոր քայլը։ Հիմա մնացել է, որ դուք քայլ առ քայլ առաջ գնաք, ձեզ համբերություն եմ ցանկանում եւ կոչ եմ անում, որ դուրս գաք այն սահմանափակ աշխարհից, որը ինքներդ եք ստեղծել, որ իրականում գոյություն էլ չունի։ Հավատացեք ձեզ, ձեր ուժերին եւ ձեր նպատակներին, արեք ամեն ինչ ինքը այդքան ինչ որ դժվար բան չի, հենց մեր պրոյեկտի հետ կապված, ուղղակի սիստեմատիկ գործողություններ եւ հաստատ ձեր նպատակները, ձեր երազանքները ձեզ սպասեցնել չեն տա։ Կարծում եմ, որ ցանկացած մարդ, ցանկացած կին արժանի է երջանիկ լինելու եւ ինքնուրույն ստեղծելու այդ երջանիկ պահերը։ Եվ սա շատ լավ առիթ է։ Ես ավելացնեմ մի բան, Անջան, որ բացի այն, որ մենք վախեր ունենք վաղնից եւ ընդհանրապես անելուց, նաեւ վախ ունենք փորձել ինչ-որ նոր բան։ Մենք շատ կանայք եւ աղջիկներ մտավախություն ունեն, չի ստացվի, չեն գնահատի, չեն կարողանա, բայց պիտի փորձեն ու իրենք իմանան, որ իրենց
օգնող թևեր կան, այսինքն թև ու թիկունք տվողներ կան, իրանք միանալով մեր թիմին կունենան այն հնարավորությունները, որոնք իրենք ինքնուրույն մենակ չեն կարողանան։ Եվ շատերը փոխվում են հենց իրենցով։ Ես մի շատ լավ բան կարող եմ ասել, որ մոտիվացիայի խնդիր կա, երբ որ մարդ ասենք ինքը ուզում է, բայց չգիտի իրեն ինչպես մոտիվացնի, չէ՞, ամենակարևոր բանը։ Երբ որ դու ունես ընտանիք, դու ունես բալիկ, կյանքում ամենաառաջնայինը։ Դու ունես բալիկներ եւ կամ բալիկ, կապ չունի։ Քո համար կա առաջ ամենամեծ մոտիվացնող էակը, չէ՞։ Եթե դու չունես, դու կունենաս այլ մոտիվացնող, բայց մեր աղջիկների մեծ մասը որքան է որ կանայք են ուին են իրանք հստակ, չէ՞, բալիկներ, դու երբ որ ունես քեզ մոտիվացնող ամենամեծ օղակը, դու ուզում ես քո բալիկին տալ առավելագույնը։ Իսկ առավելագույնը տալու համար դու պիտի ձգտես առավելագույնին։ Դու նայ քո բալիկին եւ քո դեմ նպատակները դարձրու գործողություններ եւ քայլ հասցի քո նպատակին։ Ուղղակի ցանկություն է պետք եւ աշխատասիրություն։ Ես համոզված եմ, որ ովքեր որ մեզ լսում են, մենք բոլորս էլ կյանքում փորձում ենք, ինչ որ բանից սկսել ենք, դժվարություններով հաղթահարել ենք, ոչ մի բան հեշտ չի լինում։ Ու աղաղակ քայլերով պետք է մենք կայուն գնանք դեպի զարգացման։ Անջան, հա, մի րոպե, ես մեր դուրնը, չգիտես ով է։ Իմ երեխեքն են, մի րոպե։ Հա։ Արի։ Կամաց։ Շարունակի անջան կներես։ Ոչինչ, խնդիր չի։ Ես դրա համար եմ ասում, որ ոչ մի բան այս կյանքում նախ ոնց որ միշտ ասում են, չէ, երկնքից ոչինչ չի կաթում։ Նմանիպես սա, եթե դու ցանկություն ունես հասնելու, զարգանալու, ունենալու այն ինչ ուզում ես, հաստատ կունենաս։ Ոչ մի կյանքում չի տրվում ոչ մի բան հեշտ, ոչ մի բան չի տրվում ուղղակի սկուտեղի վրա մատուցված, դու ես մատուցում հենց այդ քո սկուտեղի պարունակությունը, այսինքն դու ինքդ ես որոշում քեզ ինչ մատուցես, որտեղ դրա համար եթե դու սպասես, որ ինչ-որ մեկը պիտի իր քաղցր կյանքը եւ իր լավ ապրուստը եւ ամեն ինչը քեզ տա, չի լինելու։ Ու միևնույն նաեւ ինչ որ չափ նստելով սպասելով, օրինակ ես իմ կյանքում ես չեմ սպասել, որ ես չեմ մտածել, որ օրինակ աղջիկներ կան, չէ, ես կամուսնանամ օրինակ եւ իմ ամուսինը ինձ կապահովի ամեն ինչով, չէ։ Ես օրինակ կինեմ, ես իմ ինքնուրույնությունն, իմ ազատությունն ամեն ինչը զգում եմ, երբ որ ես ինքս աշխատում եմ։ Ես խոսում եմ։ Мама, Масади, Фарманин, площадка на КП, մի րոպե դուրս կա։ Երևի վերջ։ Ոչինչ։ Դրա համար իրականում ոչ մի բան չես կարող սпасել, ու ինչի համար եմ ես ասում, օրինակ դու տես որ ասում ես, չէ, ամուսնու կողքին լինես, թե բուտիկունք լինես, դու քեզ ներդրումով զգաս, չէ, որ ամուսնու տես օգնում է։ Ես շատ կանանց կարող եմ բացի օգնելը, անձան, բացի օգնելը, դու ինքդ քո համար պիտանի ես գոնք։ Ես այդ էի ուզում ասել, ես օրինակավոր աղջիկներ ունենք, իրանք ֆինանսապես կայուն են, բայց իրենք նույնիսկ մի չոփ գնաց չկան իրենց սեփական գումարով։ Ես միշտ իրենց ասում եմ, շատ լավ է, երբ որ դու ունես այդ հնարավորությունը, բա որ ամուսնուդ գործը լավ չունի, աստված չանի կամ ինչ որ բան, կամ դու որպես կին չես ուզում, դու իմանաս, որ դա քո խելքով ես դու աշխատում, դու քո հնարավորություններով, ու կապ չունի դա կլինի ընդհանրապես մի փոքր գումա, թե կլինի մեծ գումար, բայց ամենատարական բանն է, որ դու քո գումարով քո բալիկին կարող ես նվեր գնել, ամենամեծ բանն է, որ գերակայուն հատուկ է, ճիշտ է։ Հոգեբանական վերլուծության համար ես ասում եմ, օրինակ ես ինքնուրույն, օրինակ ես չգիտեմ, իհարկե ամեն մեկը ինպես չի, որտեղ ամեն մեկը ճիշտ ժամանակին չի սկսում քայլ անել։ Ամեն մեկը չի դնում իրան։ Միշտ մենք ասում ենք, չէ, զոնը կոմֆորտը, հայերեն ոնց է, այդ հայերեն չգիտեմ։ Զոնը կոմֆորտը, այդ հարմարավետության հարմարավետության գոտուց շատ քչերն են դուրս գալիս, որտեղ իրենք իրենց լավ են զգում այդ գոտու մեջ եւ չեն էլ ուզում փորձեն, գիտեն որ դուրս եկան դժվար է լինելու, դուրս եկան դժվարությունների առաջ են կանգնելու, խնդիրներ են ունենալու, բա որ ես չկարողանամ հաղթահարեմ, բա որ ինձ չկարողանան շատ հարցերում օգնեն ու շատեր այդ բարիերները ստեղծելով իրենց համար չեն կարողանում առաջ գնալ։ Ես դրա համար եմ ասում, իրականում մեր աղջիկները ցանկացած կին, ցանկացած աղջիկ, եթե ինքը ձգտում է, եթե ինքը ունի նպատակներ ու ինքը մի բան ուզում է իր կյանքում փոխի, պիտի փոխի հենց այսօրվանից։ Ու ամենակարևորը պիտի փորձես, փորձի,
Եթե չստացվի, դու միշտ էլ կարող ես հետ կանգնել, բայց եթե մարդ որոշում կայացրեց փորձել, հաստատ էլ հետ չի գնա։ Դժվարը սկսելն է։ Առաջի քայլը ոնց գնա։ Այն որ քայլ առ քայլ, անգլերենով էլ է շատ լավ հնչում, բայց ինձ հայերեն էլ լավ հնչի։ Քայլ առ քայլ գնանք դեպի նպատակը։ Ուղղակի Մեկը ինձ հարց է տվել, թե էլ որ աշխատանքը քեզ կտա հնարավորությունը աշխատել երեխաների կողքից, էլ ոչ Մինեկ ջան, սա միակ եւ անկրկնելի հնարավորություն էր, որ ինձ տրվեց, ինչի համար շատ շնորհակալ եմ բոլորիցս, Լուսինեին, Նեկին, որ ուղղորդեցին, ճիշտ ուղղորդեցին ու ես ընկա այնպիսի մի հատ թիմ, ուժեղ թիմ, որտեղ որ ճիշտ ուղղորդվեցի դեպի այս հաջողությունը, սա իմ համար մեծ հաջողություն է, որ ես այսօր այստեղ գտնվում եմ, դա առաջին մեծ հաջողություն է, իսկ մնացածը ուղղակի գործողություններից է կախված, գլխավորը, որ այստեղ ենք։ Մեր Ալինեն շատ լավ է գրել, հնարավոր չէ հասնել նոր ափերի առանց հնից կտրվելու, միանշանակ, մենք դուրս չգանք մեր հարմարավետության գոտուց ու չփորձենք մեր պրոյեկտի հենց առավելությունը նա է կայանում, որ նախ դու չես փնտրում ու չես հայտնաբերում նոր ինչ-որ պրոյեկտներ, նոր ինչ-որ աշխատելավոր։ Ունենք կայուն արդեն փորձված, մեր մեծ փորձառուներն արդեն շատ բաների մեջով անցել են, իրենք եւ հիասթափվել են եւ նորից ոտքի են կանգնել, շատ բաների մեջով անցնելով արդեն գիտեն ինչպես զարգացնել բիզնեսը, ինչպես կայուն առաջ գնալ։ Մենք վերցնում ենք իրենց խորհուրդները, մենք զարգանում ենք, զարգացնում ենք ցանկացած նորեկի, տալիս ենք այն հնարավորությունները, որ իրենք ինքնուրույն կարող են ճիշտ զարգանալ, եւ ամենակարևոր բանը, որ մենք իրենց սովորեցնում ենք ճիշտ քայլել, բարձր գլխով, նախ սովորեցնում ենք ժպտալ, կյանքին ավելի պայծառ հայացքով, պայծառ գլխով նայել, լավատեսությամբ տրամադրվել կյանքին ու շատերը այս կորոնայի հետ կապված չէ, մեր մոռացել էի, որ մենք չենք խոսում այդ բաների մասին, բարդությունների հետ կապված, այսինքն մեր իրավիճակը, որ բոլորին ստիպել է տանը նստել եւ աշխատանքը չի թողնում, չէ, որ ասենք շատերը կտրվել են իրենց աշխատանքից, կանգնել են խնդիրների առաջ բան, բայց մենք զարգանում ենք, մենք մեր գործն անում ենք, մենք ստեղծում ենք թիմ, մենք նոր ծանոթություն ենք ձեռք բերում, քայլերով առաջ ենք գնում, ունենում ենք նոր հնարավորություններ եւ ուղի դեպի առաջ գնալու։ Այսինքն մեզնից գալիս է ամեն ինչ որ մենք կարող ենք անել, այսինքն ցանկացած, եթե դու ցանկություն ունես, ուզում ես եկամուտ ունենալ, ուզում ես զարգանալ, հաստատ դա կունենաս։ Սա գալիս է հարց, արդյոք պատրաստ ես քայլանել եւ պատրաստ ես փոփոխություն։ Դու պատրաստ ես քեզ ինչ որ բանից զրկել, այսինքն քո սովորություններից զրկել օրինակ ֆիլմ դիտելուց, սերիալ դիտելուց, զրկել օրինակ անիմաստ հեռախոսով խոսելուց, անիմաստ ինտերնետում ժամանակ ծախսելուց, եթե պատրաստ ես, մարդիկ կան, որ ասում են իրոք ժամանակի խնդիր կա, բայց օրվա ընթացքում ամեն մեկը ամենամինիմալով 2-ից 3 ժամ ինքը կլինի սոցկայքերում եւ չհաշված թե ինչքան համակարգչի առաջ կամ հեռուստացույցի առաջ, բայց իրականում աշխատելու համար ժամանակ չեն գտնում։ Ուղղակի պետքա ճիշտ դասավորել նաև գրաֆիկը, աշխատանքային գրաֆիկը, ճիշտ դասավորել օրվա պլանը, թե երբ ինչա պետք է անել եւ ամեն ինչ կընկնի իր տեղը։ Ոչ մեկիս ավել ժամանակ չկա, բոլորիս էլ օրվա մեջ տրված է 24 ժամ ժամանակ եւ նայած թե մենք այդ 24 ժամը ոնց ենք օգտագործում։ Դա էլ է շատ կարեւոր։ Ճիշտ գրագետ օգտագործել ժամանակը, դա էլ շատ կարևոր է։ Եվ մի բան էլ ավելացնեմ, ինձ թվում է Անջան, ինչպես դու, նաև ես, մենք հասկացել ենք, որ ամեն ինչը մեր ձեռքերում է եւ մենք ինքնուրույն պիտի համագործակցելով ընտրությունը ցանկացածին է, այսինքն դու ինքդ ես որոշում, որ կազմակերպության հետ կհամագործակցես։ Ուղղակի մեզ մոտ կա մեծ հնարավորություն, քանի որ երբ որ մենք ինքներս փնտրում ենք ինչ-որ աշխատանք, մենք նայում ենք նաև այնպիսի համագործակցություն, որը որ մեզ հնարավորություն կտա նաև ընդլայնվելու եւ օգտվելու այն ամեն ինչից, ինչ որ մենք սովոր ենք գնումներ կատարելու գնել։ Մեր կազմակերպությունում կա գրեթե ամեն ինչ, այսինքն մենք ունենք այն ամեն ինչ, ինչ կարող ենք ձեռք բերել բավականին մատչելի, ստանալ նվերներ, ստանալ զեղչեր, առաքում անեն տուն, որ այս օրերի հետ կապված իմ ամենաառաջի պայմանը հենց դա է եղել, որ ես սկսեցի օգտվել, որ մենք ունենք առաքումներ, մենք ունենք on-line հարթակ մեծ խանութ, որտեղից ես կարող եմ գնել իմ ամեն ինչը եւ արդեն իսկ օգտվելով լավ պրոդուկտից
զուգահեռ նաև զարգացնել բիզնես։ Շատ քիչ հնարավոր ֆիրմաներ են, որ կարող են քեզ տալ։ Պլյուս դրան, ինչպես դու նշեցիր, ոչ մի այլ կազմակերպություն քեզ հնարավորություն չէր տա քո 3 բալիկների հետ դու կարողանայիր զարգացնել բիզնես, շփվեիր աշխարհի գրեթե բոլոր քաղաքների 42 երկրի աղջիկների հետ, ունենալ լավ ընկերներ, լավ միջավայր, առօրյադ փոխել ու քո զբաղվածության հետ նաև կարողանալ եկամուտ ստանալ։ Շատերն են ասում, որ մենք չունենք ժամանակ, մենք չենք հասցնում, ինձ էլ որ հարցում են, ասում եմ ես էլ եմ մենակ, ինձ էլ է շատ դժվար, բայց ես ժամանակ գտնում եմ զարգացնելու։ Ասում եմ մենք ունենք աղջիկներ, որոնք ունեն 3 բալիկ, 4 բալիկ, բայց իրենք հասցնում են ու ապրում են մենակ, ամեն ինչ իրենք են հոգում, չունեն 2-3 ձեռք օգնող։ Ուղղակի մենք գիտենք ինչ ենք ուզում ու բոլորն են, եթե դու ցանկություն ունես փոխել քո կյանքում որևէ բան, հաստատ կփոխես։ Ու կարծում եմ շատերը իրենց մեջ որ մտածեն, վերլուծեն, կհասկանան, որ իրենցից է գալիս ամեն ինչ, երբ որ դու նստում սպասում ես, որ մի օր ամեն ինչ կփոխվի, շատերը դժգոհություն են հայտնում իրավիճակից կամ թեկուզ նույնիսկ կան, չէ, իշխանություն կամ չգիտեմ ինչ, բախտից նաև, այո, ես բախտ չունեմ կամ ես կրթություն չունեմ կամ ես հաջողություն չունեմ, չկա տենց բան։ Եթե դու ուզում ես քո կյանքում փոփոխություն լինի, հաստատ կլինի։ Ուղղակի պետքա գտնել ժամանակ եւ տրամադրել դրան, ոչ մեկին սկուտեղի վրա չի մատուցվում եւ հեշտ ոչ մի լավ բան հեշտ չի տրվում։ Ոյ, ես հիմա իմ բալիկը զարթնեց։ Ոչինչ, ես մենք երևի մի 5 րոպե մենք արդեն ավարտին ենք մոտենում, այսօր այսքան ենք պլանավորել։ Եթե հարցեր կան, աղջիկներ ջան, տվեք հարցեր, հաճույքով կպատասխանենք։ Եթե ոչ, արդեն քիչ ավարտին հասցնենք փուճուրս։ Իմ աղջիկը լավ էր, բավականին շուտ էր քնել, երկար քնեց այսօր։ Ես մտածում եմ չի թողնի մենք ընդհանրապես ուղի եթեր մտնենք, բայց չէ, հիմա դժգոհում է երևի որ դու եթերում ես, բայց կթողնի։ Հիմա ինքս լուր համես լսում է, զարմացած տեսել ա քեզ, ինքը դեռ համեստորեն լռում է։ Ամջան, ինչ որ բան կա, որ մենք պլանավորել ենք, իրար հետ քննարկենք, կիսատ մնաց, դուք ուզեիք։ Իրականում ամեն ինչ ասվեց, ուղղակի կոչ ենք անում բոլորին, եթե ունեք նպատակներ, երազանքներ, արեք գործողություններ եւ հենց այս պահից հետո միշտ կմնա հետո։ Եթե ունենք աղջիկներ, որ դեռ պրոյեկտում չեն, կարա գրեք անձնական նամակ, ձեզ կօգնենք գտնել նաեւ ձերը։ Միանշանակ, ես աղջիկներ ջան, որ միացաք։ Մերսի շատ, որ միացել եք, աղջիկներ ջան։ Իրական ժամանակը մեզ էլ տրամադրեցիք։ Մերսի շատ։ Մենք էլ շատ, ես էլ շատ շնորհակալ եմ։ Մենք էլի կմիանանք, քննարկումներ կունենանք ընթացիկ, ավելի հետաքրքիր նաև թեմաներով ու համոզված եմ, որ ովքեր որ միանան մեր թիմին, համագործակցեն մեզ հետ, հաստատ ձեռքբերումներ կունենան, կորուստներ չեն ունենա։ Մենք իրենց կտանք եւ հնարավորություն ստեղծելու իրենց երազանքները իրականացնեն, հնարավորություն կստեղծվի նաեւ ունենալ լավ ընկերներ, լավ միջավայր, փոխել իրենց կյանքը, փոխել իրենց առօրյան եւ լինել հաջողակ իսկ կյանքում, ամենակարևոր բանն է։ Փորձեք եւ ինքներդ քայլ առ քայլ դտարեք ձեզ դեպի զարգացման։ Ապրես Անջան, ապրես որ դες ժամանակը տար եւ միացար։ Աղջիկներ ջան, եւս մեկ անգամ շնորհակալ եմ ձեզ, այսօրվա համար այսքան էինք պատրաստել ձեզ համար։ Հույսով եմ հետաքրքիր եղանք եւ օգտակար եղանք եւ արդեն ավելի հաճախակի կհանդիպենք։ Բոլորիդ մաղթում եմ լավ օր եւ բարձր տրամադրություն։ Ստեսություն բոլորին։ Մերսի շատ, ստեսություն, էլի կհանդիպենք։ Պակա, արա, բալես։ Пока-пока. Agnes. Пока. Լավ, տեսնենք։ Հաջողություն։ Ոնց ենք դուրս գալիս։ Ես դուրս գալիս։